Նարեկ Կարապետյանի դեմ գործ հարուցելուն համաձայնել է ԿԸՀ-ն, սակայն մերժել է կալանքի միջնորդությունը։ Կենտրոնական ընտրական հանձնաժողովը վերադարձրել է նշված միջնորդությունը, այսինքն խափաման միջոցի հարց կալանքի կամ տնային կալանքի Նարեկ Կարապետյանի դեպքում տեղի չի ունենալու։ Հետաձգվել է Գագիկ Ծառուկյանի առերեսումը տուժած իր անձու հետ, նա փաստաբանին է բացարկայտնել, փաստաբանները քննիչին։ Ասենք այս խայտարակությունը միջև ոնց կարա, ասենք միջև ու կարա գնալ։ Պաշտպանության նախարարությունը շարունակում է անտեսել զինվորների մահերը։ Երեքշաբթի մահացած 21-ամյա զինծառայողը Չարեն Սավանից էր, լրագրություններ սովորում Սլավոնական համալսարանում։ Խելոք երեխայեր խելոք ընտանիք էին։ Բաքվում պատանդարված Ռուբեն Վարդանյանի գործով գանգատ է ներկայացվել Եվրադատարան, ինչ է պահանջում պաշտպանական թիմը։ Շատ կարևոր է, որ ամենաբարձր մակարդակում այդ շինվող մեղադրանքները հետքվեն։ Օրվա հիմնական նորությունները կներկայացնի Հայլուրը, բարի երեկո հարգելի հեռուստադիտողներ, եւ այսպես ազգային ժողով անցած ամենամեծ ընդդիմադիր ուժի խորհրդարանական թիմի առաջին դեմքին Նարեկ Կարապետյանին իշխանությունը փորձում է մեկուսացնել օրենսդիրի գործունեությունը դեռ չսկսած։ ԿԸՀ-ի այսօրվա աղմկահարույց որոշումներն այսպես են մեկնաբանում ուժեղ Հայաստան դաշինքի անդամները։ Կենտրոնական ընտրական հանձնաժողովը այսօր համաձայնություն է տվել Նարեկ Կարապետյանի նկատմամբ քրեական հետապնդում հարուցելուն, սակայն մերժել է կալանքի միջնորդությունը։ Փաշինյանի իշխանությունը փորձում է արգելել ուժեղ Հայաստան դաշինքի ցուցակը գլխավորող Նարեկ Կարապետյանի մուտքը խորհրդարան։ Սա քաղաքական աբսուրդ է, սա քաղաքական հետապնդում է, սա քաղաքական թատրոն է ուղղված բացառապես Նարեկ Կարապետյանի գործունեությանը միջամտելուն, ազգային ժողովում իր գործունեությանը միջամտելուն։ ԿԸՀ-ն համաձայնություն է տվել, որ քրեական հետապնդում հարուցվի Կարապետյանի նկատմամբ, սակայն մերժել է նրան անձեռնմխելիությունից զրկելու եւ կալանքի թույլտվություն տալու դատախազության միջնորդությունը։ Դատախազության կողմից բովանդակային հակափաստարկում չէր ներկայացվել, Կենտրոնական ընտրական հանձնաժողովը վերադարձրել է նշված միջնորդությունը, այսինքն խափաման միջոցի հարց կալանքի կամ տնային կալանքի Նարեկ Կարապետյանի դեպքում տեղի չի ունենալու։ Ուզում եմ բոլոր դեպքերում արձանագրել, որ նախորդող որոշումն էլ մեր գնահատմամբ եւս պետք է վերադարձվեր, որովհետեւ դրա մեխանիզմը չկար։ Նարեկ Կարապետյանին դատախազությունը փորձում է ներքաշել ուժեղ Հայաստանի ներկայացուցիչ Ալեքսան Ալեքսանյանի աղմկահարույց գործի մեջ։ Ալեքսանյանին մեղադրում են հավաքներին մասնակցելու նպատակով մարդկանց նյութապես շահագրգռելու եւ առանձնապես խոշոր փողերի լվացման համար։ Վարդևանյանի պնդմամբ Ալեքսանյանի 1000 էջանոց գործում Նարեկ Կարապետյանի անունն ընդհանրապես չի հիշատակվում։ Միտեղ Նարեկ անուն կա հիշատակված, բայց պարզվում է դա էլ Նարեկ Կարապետյանի մասին չի։ Ցավով եմ ասում, այս ամենը կրկին իրավաբանության հետ կապ չունի, Նարեկ Կարապետյանի նկատմամբ թիրախավորում է, քաղաքական հետապնդում է, իր քաղաքական գործունեությանը միջամտություն է։ Այն, որ Նարեկ Կարապետյանը քաղաքական հետապնդման է ենթարկվում ըստ Վարդևանյանի, ապացուցում են նաև ԿՀ-ի հակասական որոշումները։ Անկախ համարվող այս կառույցը 2 շաբաթ առաջ դատախազություն էր վերադարձրել Նարեկ Կարապետյանին առնչվող միջնորդությունը, հիմնավորմամբ, որ իր իրավասության շրջանակից դուրս է պատգամավորի թեկնածուի դեմ քրեական հետապնդում հարուցելուն կամ ազատությունից զրկելուն համաձայնություն տալը։ Հիմա, երբ Կարապետյանն արդեն պատգամավորական մանդատ ունի, միայն օրենսդիրը կարող է պատգամավորի դեմ քրեական գործ հարուցելու եւ նրան անձեռնմխելիությունից զրկելու համաձայնություն տալ։ Նույն կենտրոնական ընտրական հանձնաժողովն է, նույն անդամներն են հանձնաժողովի, մի քանի շաբաթ առաջ ասում են մենք վերադարձնում ենք, մենք այլևս անելիք չունենք այս հարցի հետ, կգնաք հետագայում ազգային ժողով կամ պայմանական եթե անձը չի էլ հանդիսանալու պատգամավոր, դեռ սահմանափակում չկա էլ, այսինքն ԿԸՀ դիմելու անհրաժեշտություն չկա, այս հիմքով ԿԸՀ-ն վերադարձրել է, մի քանի շաբաթ առաջ, հիմա նույն ԿԸՀ-ն ասում է չէ մի վարքյան, մենք անելիք ունենք, ներման փոփոխությունները որպես կանոն ինչի մասին են հուշում։ Ուժեղ Հայաստանի ներկայացուցիչների բառերով Նարեկ Կարապետյանի դեմ կատարվողը ցույց է տալիս իշխանության խեղճությունը։ Սա հաղթածի վարքագիծ չէ, ասում են նրանք։ Ասենք 100-ական մարդիկ են, չէ՞, քպեց ընդրված պատգամավորներ, բայց գլխավորը Նիկոլ Փաշինյանը հո գիտի ինքը խո հիմար չի, չէ՞, ինքը գիտի չէ, որ ինքը պարտվել է այս ընտրություններում։ Ինքը գիտի չէ, որ ինքը ժողովրդի վստահություն չի վայելում ու ինքը իմանալով էր թե ինքը ոնց է եկել իշխանության։
Այդ ամեն ինչը մի հատ ինքը իր վրա լրիվ պատկերացնում է, այդ պատկերացումները բերում են վախեր, այդ վախերը բերում են այս հանիրավի գործողությունները։ Ընդդիմադիր ուժի անդամները չեն կարծում, թե Կարապետյանին կալանավորելու միջնորդության մերժմամբ ավարտվում է նրա դեմ արշավը։ Ամենահավանական կանխատեսումը նա է, որ առաջիկայում կլինի Նարեկ Կարապետյանին մի խայտառակ, ապօրինի, աբսուրդային մեղադրանքի առաջադրման գործընթաց եւ ավելի նվազ խափանման միջոցի ընտրության գործընթաց, որի հնարավորություններ ունեն։ Կարեն Մանգասարյան, Առաքել Օհանյան եւ Հարություն Մաթեւոսյան, Հայլուր։ Այսօր կրկին հետաձգվել է Գագիկ Ծառուկյանի գործով նախորդին սկսված առերեսումը։ ԲՀԿ ղեկավարին կալանավայրից քննչական մարմին էին տարել նրա դեմ բացված գործով տուժող ճանաչված իրանցի գործարարի հետ առերեսման համար, սակայն այն այսօր չի կայացել։ Իրանի քաղաքացու պահանջով վարույթից հեռացվել է Ծառուկյանի փաստաբան Երեմ Սարգսյանը։ Ըստ ուժողի Սարգսյանը ներկա է եղել Ծառուկյանի հետ 2 տարի առաջ կնքված գործարքի շուրջ բանակցություններին եւ պետք է արձակնվի որպես վկա։ Երեմ Սարգսյանը աբսուրդային է համարում քննչական մարմնի որոշումը։ Խալաթյանն է պատմում։ Գագիկ Ծառուկյանի ձեռքերին առաջին անգամ փակված ձեռնաշղթաներ են։ Քննչական մարմնից նա դուրս է գալիս անավարտ թողած իրանցի գործարարի հետ առերեսումը։ ԲՀԿ առաջնորդին ծափերով են ճանապարհում համակիրները։ Շաբթի ավելի քան 10 ժամ տևած առերեսումից հետո Ծառուկյան իրանցի գործարար առերեսումը այսօր չի էլ վերսկսում։ Փաստաբան Երեմ Սարգսյանի խոսքով իրեն վարույթից հեռացնելու միջնորդություն է ներկայացրել իրանցի գործարարը։ Նպատակը մենակ մի բան կարա լինի, չէ, ինձ հեռացնել, որ ես չխանգարեմ։ Ըստ փաստաբանի, իրանցին դեմ է եղել քննչական գործողությանը իր ներկայությանը, պատճառաբանելով, թե հայ-իրանական բիզնես բանակցություններին մասնակցել է փաստաբանը, ուղեկցել է Ծառուկյանին, տեղյակ է գործարքի մանրամասներին։ Ես որպես ով եմ եղել այդտեղ, դու ինձ որպես ով ես ճանաչել, ասում եմ, որպես Հայաստանի լավագույն փաստաբաններից մեկը եւ որպես ամենակարևորը Գագիկ Ծառուկյանի փաստաբան։ Այսինքն ես այնտեղ չեմ եղել մասնավոր անձ, ես չեմ եղել բիզնես գործընկեր, ես չեմ եղել, չգիտեմ, ընկեր։ Սարգսյանը չի հերքում, մասնակցել է հայ-իրանական գործարար շփումներին որպես Ծառուկյանի իրավաբանական խորհրդատու։ Ասում է դա պարտադիր է այդ մասշտաբի բիզնես հանդիպումների ժամանակ։ Հիմա քննչական մարմինը փաստաբանից պահանջում է ներկայանալ հարցաքննության որպես վկա։ Հիմա ծանոթագիր եմ տվել, որ գնամ հարցաքննության, որ գնամ ինչ, ասեմ, ընկեր դու չգիտես, որ ինչ չես կարա հարցաքննես որպես փաստաբան, կանչել ես հարցաքննության, որ ցույց տա, որ որոշում եմ կայացրել, հետևից էլ կանչում եմ հարցաքննության, ասենք այս խայտարակությունը միջև ոնց կարա, ասենք միջև ու կարա գնալ։ Փաստաբանը կասկած չունի, իրեն մեկուսացնում են Ծառուկյանի անմեղությունն ապացուցող փաստերը կոծկելու համար։ Ըստ Երեմ Սարգսյանի հայ-իրանական առևտրային կենտրոն ստեղծելու գործարքում իրական տուժողը Ծառուկյանն է եւ դա հաստատված է անգամ իրանական դատարանի վճռով։ Իրանցիները պարտավորվել են 14.5 միլիոն դոլար վճարել հայ գործարարին 2 տարվա ընթացքում, սակայն փողը տալուց փորձում են խուսափել, օգտվելով Հայաստանում Ծառուկյանի դեմ սանձազերծված արշավից։ Մեր մոտ կարծեք թե մեր ապա մարմինները ասենց ոսկե ձկնիկ են գտել իրենց համար, որովհետև շահերը համապատասխանում է փոխադարձաբար, նրանք գումար են ուզում, էսպանցիկը ուզում են Ծառուկյանին կալանքի տակ պահեն, երկուստեղ համատեղ շահերը բռնում է, փորձում են իրար հետ համագործակցեն։ ԲՀԿ առաջնորդի պաշտպանական թիմը բացարկի միջնորդություն է ներկայացրել քննչական խմբին, խմբի ղեկավարին։ Ծառուկյանի փաստաբանները հրաժարվում են քննչական ցանկացած գործողությունից, ընդգծում ապօրինությունների շարք են սկսել իրավապահները։ Այս անհավասար պայմաններում մրցակցության սկզբունքի բացակայության պայմաններում աշխատելը իմ կարծիքով տեղին չէր լինի ու պետք է անպայման այս ամեն ինչը ամրագրվել հենց բացարկի միջնորդությամբ։ Ծառուկյանի փաստաբաններն ու թիմակիցները պնդում են ամեն ինչ անելու են ապացուցելու, որ ԲՀԿ առաջնորդի դեմ բոլոր վարույթները միմիայն քաղաքական նպատակ են հետապնդում։ Դատախազություն պետք է բողոքարկենք առաջին հերթին, եթե դատախազություն չբավարար, հետագայում դատարան։ Հայաստանի Հանրապետությունը այլևս իրավական պետություն չէ, Հայաստանի Հանրապետությունում այլևս մասնավոր սեփականություն իրավունք չկա։ Որ Ծառուկյանի դեմ հարուցված փողերի լվացման խարդախության վարույթը շինծու է, կասկած չունեն նրան աջակցող քաղաքացիները, քաղաքական գործիչները։ Հայաստան դաշինքի անդամ Արծվիկ Մինասյանի կարծիքով այս բովանդակությամբ գործը րոպեական կփլուզվեր, եթե հայտնվեր եվրոպական դատարանում։ Որպես կանոն այսպիսի գործերը եվրոպական դատարանում ուղղակի փլուզվում են։ Միանգամից արձանագրվում է իրավունքի կոպտագույն խախտում, մարդու հիմնարար իրավունքի ոտնահարում եւ այլն։
Իսկ այս դեպքը շատ ակնառու է, որ այդպիսին է։ Թե Ծառուկյանի գործում այս անսպասելի շրջադարձից հետո ինչ ընթաց կստանա քննությունը, իրավագետները ձեռնպահ են մնում կանխատեսել։ Ասում են իրավական աբսուրդների երկրում հնարավոր է անգամ աներևակայելին։ Լիլիթ Խալաթյան, Միլենա Պողոսյան, Արմեն Ապրեսյան, Հայլուր։ Անդրանիկ Թևանյանի կալանքը եւս 2 ամսով երկարաձգել է դատարանը։ Քննիչի այդ միջնորդության քննությունը 3 շաբթի էր սկսել Ավանի դատարանը։ Այսօր հայտնի է դարձել, որ միջնորդությունը բավարարվել է։ Մայր Հայաստան կուսակցության նախագահ, Բարգավաճ Հայաստան կուսակցության ցուցակով падգամավորի տեխնացու Անդրանիկ Թևանյանը մայիսի 23-ին էր կալանավորվել 2 ամսով, ըստ մեղադրանքին ալերտեսություն է արել հօգուտ ռուսական մի կազմակերպության։ Այդ կազմակերպության տնօրենին $622,000 դիմաց փոխանցելով պետական գաղտնիք պարունակող տեղեկություններ։ Բանակում զինծառայողի մահվան 8-րդ դեպքն է եղել այս տարվա 7 ամիսների ընթացքում ըստ պաշտոնական հաղորդագրությունների։ Քննչական կոմիտեի խոսնակի հաղորդագրությունից է հայտնի դարձել զինվորի մահվան մասին։ Կիմա Ավդալյանը զինվորի անվան սկզբնատառերն է հայտնել առանց մանրամասնելու 21-ամյա տղայի մահվան պատճառը շրջանառվող առաջին ոչ պաշտոնական վարկած է անձնասպանությունն է։ Հայ-ռուսական համալսարանից հայտնել են, որ մահացած զինվորը իրենց լրագրության բաժնի ուսանող էր 21-ամյա Նարեկ Թորոսյանը հունվարին էր զորակոչվել բանակ, առաջին անգամ մարտական հերթապահության մասնակցել է։ Ճամբարակի զորամասում դեռևս անհայտ հանգամանքներում մահացած 21-ամյա Նարեկ Թորոսյանը հայ-ռուսական համալսարանի լրագրության բաժնի ուսանող էր։ Նարեկի մասին յուրաքանչյուր հիշողություն այսօր դառնում է առավել թանկ։ Նրա մարդկային կերպարը, համեստությունն ու ընկերասիրությունը կմնան նրան ճանաչած մարդկանց հիշողության մեջ որպես լուսավոր ու բարի երիտասարդի հիշատակ։ Զինվորի հայրենի քաղաք Չարենցավանում եւս Նարեկին հիշում են որպես լուսավոր, խելացի, ոչ կոնֆլիկտային երիտասարդի։ Չարենցավանի համայնքապետը ճանաչում է նրա ընտանիքին, չի կարծում, թե Նարեկն ինքը կարող էր խնդիրներ ստեղծել։ Խելոք երեխայր հայրիկին այդպես չեմ ճանաչում մոտիկից շատ, մորական պապուն եմ ճանաչում է իրար հետ աշխատել ենք խելոք ընտանիք էին։ Զինծառայողի հնարավոր ինքնասպանության մասին տարածված լուրերը խուսափում է մեկնաբանել Հակոբ Շահգալդյանը, ասում է հստակ չգիտի ինչ է կատարվել։ Հակասական բաներ են, որը բնականաբար ես թույլ չեմ տա, որպեսզի դրա մասին խոսեմ։ Արմլուրեմի տեղեկություններով Նարեկի համար ճակատագրական է եղել առաջին մարտական հերթապահությունը դիրքերում։ Ըստ նույն աղբյուրի, զինծառայողին ծեծել են, հասցրել ինքնասպանության, հնարավոր է 2 մարդ ձերբակալվի այս քրեական գործով։ Քննչական կոմիտեն չի պարզաբանում, թե որ հոդվածով է քրեական վարույթ նախաձեռնել։ Չենք մեկնաբանում, ասում է կոմիտեի խոսնակը, որը իր տարածած հաղորդագրության նախնական տեքստում անգամ զինծառայողի անուն-ազգանունը չէր նշել։ Սկզբնական հաղորդագրությունում նշված չէր անգամ զինծառայողի անունը։ Քիչ ավելի ուշ ավելացրել են անվան եւ ազգանվան սկզբնատառերը։ Որևէ ցավակցական խոսք չկա ուղղված ընտանիքին, հարազատներին։ Սա ինչ նսեմացնող վերաբերմունք է։ Ինչու՞։ Պաշտպանության նախարարությունն ընդհանրապես բանակային այս ողբերգությանը չի արձագանքել։ Նարեկ Թորոսյանը հայկական բանակում 8-րդ զոհն է վերջին 7 ամսում։ Սա ըստ պաշտոնական աղբյուրների։ Լիլիթ Սարգսյան, Հարություն Մաթևոսյան, Հայլուր։ Արցախի նախկին պետնախարար Ռուբեն Վարդանյանի գործով պաշտոնական գանգատ է ներկայացվել Մարդու իրավունքների եվրոպական դատարան։ Սիրանուշ Սահակյանն է ներկայացնելու Վարդանյանի շահերը Եվրադատարանում։ Ըստ փաստաբանի գանգատում ներկայացված են Մարդու իրավունքների եվրոպական կոնվենցիայի 8 հոդվածների խախտումներ։ Պաշտպանական թիմը միայն վերջերս է ստացել Վարդանյանի դատավճիռը։ Սահակյանի խոսքով ադրբեջանական կողմը չէր տրամադրում դատավճիռը, ինչի հետևանքով հնարավոր չէր եվրոպական դատարանում սկսել վարույթը։ Զավեշտալի տողեր են գտել հայ իրավապաշտպանները Ռուբեն Վարդանյանի դատավճռում, որը նոր են ստացել համառ ջանքերի արդյունքում։ Ըստ Սիրանուշ Սահակյանի, Արցախի նախկին պետնախարարը դատավճռում ներկայացվում է որպես ագրեսիվ պատերազմ կազմակերպող եւ իրականացնող։ Բաքվի դատարանը ագրեսիվ պատերազմ է համարում այն, ինչ եղել է 2022-ի սեպտեմբերին ջերմուկի ուղղությամբ։ Վարդանյանի դատավճռում գրվածը իբր այդ ժամանակ Հայաստանն է հարձակվել Ադրբեջանի վրա Ռուբեն Վարդանյանի առաջնորդությամբ։ Այսինքն մեր ներքին լսարանում հայտնի ջերմուկյան
դեպքերը, որոնց արդյունքում Հայաստանի սուվերեն տարածք այս պահին էլ օկուպացված է Ադրբեջանի զինված ուժերի կողմից, այդ դատավճռում ներկայացված է որպես Հայաստանի Հանրապետության ագրեսիա Ադրբեջանի Հանրապետության նկատմամբ եւ որոշումների կայացման շղթայում չգիտես ինչու ներգրաված է Ռուբեն Վարդանյանը։ Արցախի ռազմաքաղաքական բոլոր ղեկավարներին են մեղսագրվում ռազմական ագրեսիա նախաձեռնելու մեղադրանքներ, ասում է Սիրանուշ Սահակյանը։ 2 օր առաջ Արցախի պաշտպանության բանակի հրամանատարի նախկին տեղակալ Դավիթ Մանուկյանը ադրբեջանական բանտից Նիկոլ Փաշինյանին էր դիմել, պահանջելով հրապարակային դիրքորոշում հայտնել իրենց նկատմամբ հնչող այս մեղադրանքի վերաբերյալ։ Չգիտես ինչու այդ հարձակումները որակվում են որպես ագրեսիվ պատերազմ եւ դրանց վարման պատասխանատվությունը այս պահին դրված է Արցախի ռազմաքաղաքական ղեկավարության վրա, բայց ես վստահ եմ, եթե Հայաստանի Հանրապետության կարևոր պաշտոնատար անձինք եւս ինչ-ինչ հանգամանքներում հայտնվեն Ադրբեջանի ձեռքերում, այս տրամաբանությամբ նույնական մեղադրանք կառաջադրվի եւ կհաստատվի նաեւ նրանց նկատմամբ։ Ագրեսիվ պատերազմ վարելը միջազգային հանցագործություն է, ասում է միջազգային իրավապաշտպանն ու պնդում, Հայաստանը որպես Հռոմի ստատուտը վավերացրած պետություն պարտավոր է արձագանքել հայերին վերագրվող Բաքվի շինծ ու մեղադրանքներին։ Սա շատ լուրջ եւ հեռահար մեղադրանք է, սին անհիմն եւ որևէ դիմակայության չդիմացող մեղադրանք է եւ շատ կարեւոր է, որ ամենաբարձր մակարդակում այդ շինծու մեղադրանքները հերքվեն եւ միջազգային հանրությունը տեղեկացված լինի Ադրբեջանի հակումների, նկրտումների եւ վարվելակերպի մասին։ Միեդում հայ գերիների իրավունքները պաշտպանող Սիրանուշ Սահակյանը հիմա ջանքեր է գործադրում, որպեսզի եվրոպական դատարանը վերահսկողություն իրականացնի Ադրբեջանի դատարանների վճիռների նկատմամբ։ Իրավապաշտպանը արդեն գանգատ է ներկայացրել Մարդու իրավունքների եվրոպական դատարան Ռուբեն Վարդանյանի գործով։ Նպատակը Բաքվում ընթացած Ռուբեն Վարդանյանի պարագայում նաև ավարտված կեղծ շինծու դատավարությունների ապալեգիտիմացնումն է միջազգային մարդու իրավունքների դատարանի մակարդակով։ Ըստ Սիրանուշ Սահակյանի գանգատում ներկայացված են մարդու իրավունքների եվրոպական կոնվենցիայի 8 հոդվածների խախտումներ, երբ ստանան ադրբեջանական բանտում պահվող մյուս հայ գերիների դատավճիռները, նրանց գործերով եւս վարույթներ կսկսեն եվրոպական դատարանում։ 15-ի գործով եւս մենք դիմելու ենք մարդու իրավունքների եվրոպական դատարան, ընտանիքները իրենց համաձայնությունը տվել են, պարզապես մեզ հաջողվել է ստանալ Ռուբեն Վարդանյանի գործով դատավճիռը։ Միեդը Բաքվին պարտավորեցրել է Ադրբեջանում պահվող բոլոր հայ գերիների դատավճիռները տրամադրել մինչև օգոստոսի 31-ը։ Լիլիթ Գասպարյան, Միլենա Պողոսյան, Արմեն Ապրեսյան, Հայլուր։ Հարգելի հեռուստադիտողներ, այժմ այն մասին, թե ինչ ունենք թողարկման երկրորդ հատվածում։ Ինչ խաղ է խաղում Ալիևը Արևմուտքի ու Ռուսաստանի հակասությունների վրա կքննարկենք Հայլուրի տարածաշրջանային վերլուծաբանի հետ։ Ուկրաինական բանակի հարվածները հասել են Ռուսաստանի հայաբնակ Ալմավիր քաղաք։ Իրանական լեռներում հրդեհ է, Միացյալ Նահանգների գիշերային հրթիռակոծությունից հետո Թեհրանը պատասխան հարվածներ է հասցրել տարածաշրջանի ամերիկյան բազաներին։ Ինչպես երեխաների բուժումը դարձավ վճարովի առողջության ապահովագրության համակարգի գործարկումից հետո։ 9000-ից 6000-ը փոխհատուցվել է, 3000 վճարեցիք։ Եվ ծեծած տեղը ծեծած կարկուտը հայկաձորցիների վարկերով մշակված ծորենն ու գարին ոչնչացել է, ինչու չեն աշխատել հարկակարկտային կայանները։ Դեդել կրագետ գնաս այսքան չէ։ Ավարտվել է Ադրբեջանի նախագահի երկօրյա այցը Գերմանիա, նախորդին Բերլինում Գերմանիայի կանցլեր Ֆրիդրիխ Մերցի հետ համատեղ ասուլիսի ժամանակ Իլհամ Ալիևը մի շարք ուշագրավ հայտարարություններ է արել, նա նախ հայտարարել է, թե Բաքվում կայացել են ռուս-գերմանական գաղտնի բանակցություններ, որոնց մասին ադրբեջանական կողմին չեն տեղեկացրել, հետո Ալիևը խոսել է Ռուսաստանի էներգետիկ թուլացման մասին։ Թեման կքննարկենք Հայլուրի տարածաշրջանային վերլուծաբան ադրբեջանագետ Արման Բադալյանի հետ։ Բարի երեկո, Արման։ Բարի երեկո, Ալբերտ։ Արման, ինչպես հասկանալ Բաքվի հակառուսական այս քայլերը ու արդյոք արձագանք կա Մոսկվայից։
Ալբերտ, Բեռլինում մենք տեսանք Բաքվի հաշվարկված երկդիմի քաղաքականությունը։ Ըստ էության, Ալիևը փորձում է առավելագույն օգուտներ քաղել Ռուսաստանի ներկայիս թուլացած վիճակից։ Հատկապես հետաքրքիր է, թե ինչպես էր Ալիևը Բեռլինում օգտագործում ռուսական կողմի խնդիրները։ Ալիևը Գերմանիայի կանցլեր Մերցի հետ հանդիպման ժամանակ բացահայտ հայտարարեց, մեջբերեմ, Ռուսաստանն այլևս ի վիճակի չէ ամբողջությամբ նավթ եւ գազ մատակարարել իր ավանդական գործընկերներին, ուկրաինական ԱԹՍ-ների հարվածներից հետո ռուսական նավթավերամշակող գործարանների աշխատանքի խաթարման պատճառով։ Ըստ էության, սա ուղղակի հարված է Մոսկվայի վարկանիշին։ Ալիևը եվրոպացիներին ասում է, Ռուսաստանը դուրս է մնում խաղից, ներդրումներ արեք իմ ենթակառուցվածքներում, որ ես փոխարինեմ նրան։ Սրան ավելանում է նաև Բաքվում ռուս-գերմանական գաղտնի բանակցությունների մասին բարձրաձայները։ Ալիևի պնդմամբ ռուսական կողմից հանդիպմանը մասնակցել են Ռուսաստանի նախկին վարչապետ Վիկտոր Զուբկովը եւ Ռուսաստանի նախագահինքից գործող քաղաքացիական հասարակության զարգացման եւ մարդու իրավունքների խորհրդի ղեկավար Վալերի Ֆադիևը։ Սրանով Ալիևը փորձում է ցույց տալ, թե ինքը տեղյակ է այս ամենից եւ թույլ չի տա իր տարածքն օգտագործել առանց իրեն տեղյակ պահելու։ Ինչ վերաբերում է Մոսկվայի արձագանքին, Մոսկվայից պաշտոնական արձագանք չկա, բայց հիշեցնեմ, որ մեկ շաբաթ առաջ Մոսկվայում կայացած Լավրով-Բայրամով բանակցությունները կրկին փաստեցին, որ վերջին ամիսներին ռուս-ադրբեջանական հարաբերությունները դուրս են եկել լարվածության փուլից։ Իսկ Ադրբեջանից հնչող հակառուսական հայտարարությունները, Ուկրաինային աջակցող թեզերը Մոսկվան ստիպված կուլ է տալիս, որովհետև այս փուլում չի ցանկանում ավելորդ լարվածություն հարավային Կովկասում։ Իսկ Ադրբեջանը զգալով սա փորձում է արևմուտքին վաճառել իր հակառուսականությունը, իսկ ետնաբեմում Մոսկվայի հետ պահպանում է առևտրական եւ տնտեսական գործարքները։ Արման, Բեռլինում Ալիևը խոսեց նաև հայ-ադրբեջանական հարաբերությունների մասին, նա ասաց, թե Ադրբեջանը Հայաստանին խաղաղություն է առաջարկել եւ ստացել դրական պատասխան, նաև խոսեց դեպի Հայաստան ադրբեջանական նավթամթերքի մատակարարման մասին, խոսքը ինչպես գիտենք շուրջ 19000 տոննա վառելիքի մասին է։ Սակայն ինչպես գիտենք, այս ամենին զուգահեռ Ադրբեջանը շարունակում է պահանջել Հայաստանի սահմանադրության փոփոխությունը։ Սա արտաքին լսարանի համար կառուցված խաղաղարար Ադրբեջանի պատրանքն է, Ալբերտ։ Ալիևը եվրոպական գործընկերներին ցույց է տալիս, թե ինքը իբր տնտեսապես օգնում է Հայաստանին, վառելիք է մատակարարում եւ տարածաշրջանում իրական խաղաղություն է հաստատել։ Սրանով նա արևմուտքին հասկացնում է, որ Հայաստանն արդեն իսկ տնտեսական կախվածության մեջ է Բաքվից, հետևաբար Եվրոպան կարող է չմիջամտել հայ-ադրբեջանական գործընթացներին։ Սակայն Բաքվից բարբերաբար հնչող պահանջները Հայաստանի սահմանադրության փոփոխության մասին ցույց են տալիս, որ Ադրբեջանը չի բավարարվում դե ֆակտո խաղաղությամբ։ Նրանք փորձում են ուժի սպառնալիքով փոխել Հայաստանի մայր օրենքը, որպեսզի ապագայում ունենան լեգիտիմ հիմքեր նոր պահանջներ ներկայացնելու համար։ Այսինքն էժան նավթամթերքի մասին խոսակցությունները պարզապես քողարկում են խորքային քաղաքական ճնշումները։ Անան անդրադառնանք Գերմանիա-Ադրբեջան հարաբերություններին, մենք տեսանք, որ Ալիևն ու Մերցը ստորագրեցին ռազմավարական գործընկերության հռչակագիր։ Ըստ քեզ ինչու է Եվրոպան, որը անընդհատ ժողովրդավարություն է պահանջում, աչք փակում Ադրբեջանի բանտերում պահվող եւ քաղբանտարկյալների, ինչպես նաեւ հայ ռազմագերիների փաստի վրա։ Պատասխանը մեկն է, Ալբերտ, եվրոպական էներգետիկ պրագմատիզմը։ Գերմանիան եւ Եվրոպական միությունն ունեն գազի ու նավթի խիստ կարիք, իսկ Ալիևը պատրաստակամություն է հայտնում ավելացնել մատակարարումները։ Այսօր արդեն ադրբեջանական գազը հասնում է եվրոպական մոտ 10 երկիր։ Ալիևը Բեռլինում նույնիսկ կոչ արեց եվրոպական բանկերին վերանայել իրենց որոշումները եւ ֆինանսավորել ադրբեջանական նավթագազային նախագծերը։ Սա ցույց է տալիս եվրոպական քաղաքականության երկակի ստանդարտները։ Օրինակ, հարևան Վրաստանը չունի նավթ ու գազ, որ վաճառի Եվրոպային, այդ պատճառով ԵՄ նրա վրա ճնշումներ է գործադրում ժողովրդավարության անվան տակ։ Իսկ Ադրբեջանն ունի ռեսուրսներ եւ այդ ռեսուրսների դիմաց Եվրոպան պատրաստ է չնկատել ոչ մարդու իրավունքների խախտումները, ոչ քաղբանտարկյալներին, ոչ էլ հայ ռազմագերիների արկայությունը Բաքվի բանտերում։ Դեմոկրատիայի մասին հայտարարությունները փաստորեն ավարտվում են այնտեղ, որտեղ սկսվում է գազի խողովակը։
Շնորհակալություն Արման, հարգելի հեռուստադիտողներ, հիշեցնեմ Ալիևի Գերմանիա կատարած այցի, այնտեղ տեղի ունեցած հանդիպումների եւ հնչած հայտարարությունների մասին զրուցում ենք Այլուրի տարածաշրջանային վերլուծաբան, ադրբեջանագետ, թուրքագետ Արման Բադալյանի հետ։ Իդեպ այսօր հեռախոսով հայ-ադրբեջանական հարաբերություններն են քննարկել Հայաստանի ու Գերմանիայի ղեկավարները։ Ըստ կառավարության նրանք անդրադարձել են նաև Հայաստանի եւ Գերմանիայի միջև երկկողմ համագործակցության հետևողական զարգացման, ինչպես նաև Հայաստանի Եվրոպական միություն գործընկերության հետագա խորացման հեռանկարներին։ Շարունակենք, լարվածությունը չի թուլանում ռուս-ուկրաինական ճակատում, վերջին մեկ օրում Ուկրաինան հարյուրավոր անօդաչու թռչող սարքեր է կիրառել, հարվածներ հասցրել Ռուսաստանի տարբեր շրջաններին, թիրախավորելով հիմնականում նավթաբազաներ ու վառելիքի պահեստներ։ Մոսկվան հայտնում է տուժածների եւ խոշոր հրդեհների մասին։ Այս ֆոնին ռուսական բանակը շարունակել է հրթիռային եւ անօդաչուների հարվածները Ուկրաինայի ռազմական ու նավահանգստային օբյեկտներին։ Ավելի քան 240 անօդաչու թռչող սարքերով է վերջին մեկ օրում Ուկրաինան հարձակվել Ռուսաստանի վրա։ Ստավրոպոլի երկրամասում պահեստների վրա հարվածներից 5 մարդ է տուժել։ Կրասնոդարում 10 վիրավորի մասին է հայտնի։ Վայլբերիսի լոգիստիկ կենտրոնին են հարվածել ուկրաինացիները, հրդեհվել է պահեստը։ Ավելի քան 16 անօդաչուների հարձակման հետևանքով խոշոր հրդեհ է բռնկվել Արմավիրի նավթաբազայում, մեկ աշխատակից է զոհվել, 800 քառակուսի մետր տարածք է կուլ տվել կրակը։ Կուբանի օպերատիվ շտաբը հայտնել է, որ Կրասնոդարում եւ Դինսկայայի շրջանում ԱԹՍ-ների բեկորները վնասել են բնակելի տներ, բարեբախտաբար զոհեր չկան։ Ուկրաինայի նախագահ Վլադիմիր Զելենսկին հպարտությամբ հայտարարել է, որ Ռուսաստանում հաջողությամբ լոգիստիկ կենտրոններ են խոցել, որտեղ ռուսական բանակի համար անօդաչուների նավիգացիոն սարքավորումների մասեր են արտադրում։ Եվս մեկ նավթաբազա են խոցել ուկրաինացիները, ասել է Զելենսկին, նաև ռուսական նավատորմի տանկերներ 4 բեռնանավ։ Ռոստովի մարզպետ Յուրի Սլյուսարի տեղեկություններով ռուսական հոպը ավելի քան 20 ԱԹՍ է ոչնչացրել Տագանրոգ եւ Գուկովո քաղաքներում, նաև Ռոստովի մարզի 8 շրջաններում, 9 անօդաչու է խոցվել Լենինգրադի մարզում։ Ռուսական բանակը հարվածել է Ուկրաինայի ռազմական օբյեկտներին եւ նավահանգիստներին։ Ռուսաստանի պաշտպանության նախարարությունը հայտարարել է, որ գիշերը հրթիռներով եւ հարվածային անօդաչու թռչող սարքերով հարվածել են 2 ծովային նավերի, ինչպես նաեւ Օդեսայի նավահանգստին, այդ թվում վառելիքի եւ 27-երի տանկերներին, որոնք Ուկրաինայի զինուժի ապահովման համար են։ Օդեսայում ըստ հայտարարության հարված է հասցվել նաեւ Նովապոշտալ լոգիստիկ կենտրոնին։ Ռուսաստանը պնդում է, որ ուկրաինական լոգիստիկ ընկերության տերմինալը օգտագործվում է ռազմական նշանակության բեռներ պահելու համար։ Օդեսայի մարզում ռուսական անօդաչուն ընկել է երկհարկանի տան վրա։ Քաղաքային իշխանությունը մի կնոջ զոհվելու մասին է հայտնում։ Գայանե Մովսիսյան, Արմեն Ապրեսյան, Հայլուր։ Վերադառնալով Ալիևի Ադրբեջանում տեղի ունեցած ռուս-գերմանական գաղտնի բանակցությունների մասին սկանդալային հայտարարությանը ավելի ուշ հայտնի դարձավ, որ թեմային Պեսկովն է անդրադարձել, հայտարարել, որ Կրեմլը տեղեկություններ չունի Ալիևի վկայակոչած հանդիպման մասին։ Շարունակենք, Թեհրանը կտրականապես սերքում է Դոնալդ Թրամփի պնդումները, թե Իրանը խնդրում է վերսկսել բանակցությունները Միացյալ Նահանգների հետ։ Միևնույն ժամանակ փոխադարձ հարվածների աշխարհագրությունն է ընդլայնվում։ Ամերիկյան հարվածների հետևանքով իրանական Տերակ լեռներում բռնկված հրդեհից հետո Թեհրանը պատասխան հարվածներ է սկսել հարվածել Քուվեյթում, Հորդանանում ու Բահրեյնում տեղակայված ամերիկյան ռազմական բազաներին։ Իրանը չի խնդրում վերսկսել բանակցությունները, հայտարարել է Մեջլիսի ազգային անվտանգության կոմիտեն, հերքելով ԱՄՆ նախագահի հայտարարությունները, թե իրանցի պաշտոնյաներն ուզում են անհապաղ վերսկսել բանակցությունները։ Իրանում կարծում են աշխարհում նավթի գներն իջեցնելու համար է Թրամփն այդպիսի հայտարարություններ անում։ Իրանի Մեջլիսի ազգային անվտանգության կոմիտեի անդամ Հասան Հաշգավին ԱՄՆ ղեկավարին հորդորել է ավելի արդյունավետ ուղիներ փնտրել ճահճից դուրս գալու համար։ Եթե նահանգները կարիք ունենա, Իսրայելը պատրաստ է մտնել պատերազմի մեջ։ Իսրայելական լրատվամիջոցներն են տարածել այս տեղեկությունը, հողում անելով իսրայելցի անանուն պաշտոնյաների։ Թել Ավիվը օպերատիվ պլաններ է մշակում Միացյալ Նահանգների եւ Իրանի հակամարտության հետագա սրման դեպքում, սակայն հիմա մի կողմ է քաշվում եւ չի փորձում մտնել հակամարտության մեջ։ ԱՄՆ-Իրան գրեթե 2 շաբաթ անընդմեջ շարունակվող ռազմական գործողություններն ավելի են սրում իրավիճակը Մերձավոր Արևելքում։ Ամերիկյան հարվածներից Իրանի Դերակ լեռներում խոշոր հրդեհ է բռնկվել։ Իրանի բանակը ԱԹՍ-ներով հարվածել է Քուվեյթում, Հորդանանում, Բահրեյնում ամերիկյան ռազմաբազաներին։
Ալ Ջազիրան հայտնում է, որ Բահրեյնի Իս ավիաբազայում ամերիկյան բանակի ծանր ավիացիայի տեխնիկական սպասարկման եւ վերանորոգման համար նախատեսված պահեստներին եւ անգարներին են հարվածել իրանական անօթաչուները։ Միացյալ Նահանգները ավիահարվածներ է հասցրել Իրանի Բեհբահան, Օմիդիա քաղաքներին, Թավրիզի մոտ գտնվող ռազմական օբյեկտներին։ Զոհերի մասին են հայտնում իրանական լրատվամիջոցները։ Իրանի դեմ պատերազմը մինչև այս պահը 37.5 միլիարդ դոլար է արժեցել Միացյալ Նահանգների համար։ Պենտագոնի ղեկավար Փիթ Հեքսեթն է հրապարակել այս թվերը, նշելով, որ նախորդ ամիս նախագահ Դոնալդ Թրամփը կոնգրեսից 90 միլիարդ դոլար էր խնդրել, որի գերակշիռ մասը Իրանի դեմ պատերազմի համար։ Գաhanը Մովսիսյան, Էլեն Յահինյան, Հայլուր։ Թուրքիայում ուսումնական ուղղաթիռ է վթարի ենթարկվել այսօր առավոտյան Անկարա Էսքիշեհիր մայրուղու մոտակայքում է R-44 տեսակի ուսումնական ուղղաթիռը վթարվել։ Վթարի հետևանքով օդաչու պայեստազորի գնդապետ Յասակ Գոդեն Բաքաբելիրը մահացել է, իսկ մյուս օդաչուն Թուրքիայի ռազմաօդային ուժերի կապիտանը վիրավորվել։ Ըստ պաշտոնական տեղեկությունների ուղղաթիռն օդ էր բարձրացել Թուսաշ ռազմաարդյունաբերական ընկերության տարածքից եւ իրականացնում էր ուսումնական թռիչք։ Վերադառնանք Հայաստան, երեխաների բուժսպասարկման ոլորտում ներդրված համավճարի համակարգը դարձել է ծնողների դժգոհությունների պատճառ։ Քաղաքացիներն ահազանգում են, որ պոլիկլինիկաներում նեղ մասնագետների խորհրդատվության համար իրենցից գումար են պահանջում, այդ թվում այն դեպքերում, երբ երեխան գրանցված է տվյալ բուժհաստատությունում։ Առողջության համընդհանուր ապահովագրության հիմնադրամից պարզաբանում են, համավճարը կիրառվում է միայն սահմանված դեպքերում, իսկ գրանցված քաղաքացիների համար ծառայությունները շարունակում է ֆինանսավորել պետությունը։ Երեխաների բուրս սպասարկումը վճարովի է դարձել Հայաստանում։ Բազմաթիվ ծնողներ ահազանգում են, որ պոլիկլինիկաներում իրենցից գումար են պահանջում։ Երեխան ոտն էր վնասել եւ ստանդարտ դիմել է պոլիկլինիկա, որտեղ որ գրանցված է։ Սկզբից թերապևտը նայեց եւ բնականաբար ուղղակի դուրս գրեց վնասված քաբանի մոտ մասնագիտական օգնություն ցուցաբերելու համար, բայց զգուշացրեց, որ այս անգամ արդեն համավճար է գործելու։ Առողջության համընդհանուր ապահովագրության հիմնադրամի գլխավոր տնօրենի պարտականությունները կատարող Սամվել Խարազյանի կարծիքով ծնողները հորինում են, թե նախկինում նեղ մասնագետի ծառայությունից անվճար են օգտվել։ Պետք չէ նման բաներ հորինել, որ նախկինում այդ ամենը անվճար է եղել։ Լրագրող Դավիթ Գալստյանը հակադարձում է։ 2 տարի առաջ իր որդու ոտքը էլի վնասվել էր։ Նույն պոլիկլինիկայում, նույն բժշկի մոտ խորհրդատվության համար ինքը չի վճարել։ Նմանատիպ խնդիր վնասվածք եղել է մոտավորապես 2 տարի առաջ եւ նույն թերապևտն է եղել, նույն մասնագետն է եղել, այսինքն նույն վնասվածքաբանը, որևէ վճար այդ ժամանակ բուժման ավելի լուրջ խնդիրը չի եղել։ Այդ նույն ծառայությունը մի քանի օր առաջ 9000 դրամ է եղել։ 6000 կոնսուլտացիայի ծածկվել էր, 9000-ից 6000-ը փոխհատուցվել է, 3000 վճարեցի։ Սամվել Խարազյանն ասում է, թե բուժսպասարկման համար համավճարը միայն այն քաղաքացիներից են պահանջում, որոնք գրանցված չեն պոլիկլինիկայում։ Համավճարը կիրառվում է տվյալ պոլիկլինիկայում չգրանցված քաղաքացիների խորհրդատվության դեպքում։ Դավիթ Գալստյանը պնդում է, որ իրենից համավճար են գանձել հենց այն պոլիկլինիկայում, որտեղ գրանցված է իր որդին։ Դա բարեփոխում կոչել չի կարելի։ Ինչքան է անվանափոխեն, փորձեն շեղել, ասել, գիտեք ինչ կա, բայց սա դարձավ անվճար, բայց դեպքը դարձավ անվճար, ինչ կապ ունի, եթե երեխան նախկինում ստանում էր այդ ծառայությունը անվճար, հիմա ստանում է վճարովի։ Նեղ մասնագետի ծառայության արժեքը պետությունը սահմանել է 6000 դրամ եւ դա վճարվում է առողջության ապահովագրության հիմնադրամից։ Բուժհաստատությունը սակայն իր բժշկի ծառայությունը կարող է գնահատել մինչև 12000 դրամ։ Որքան լավն է բժիշկը, այնքան թանկ է նրա խորհրդատվությունը։ Եթե միջինացված հաշվարկ ունեն, որ 6000 է բավական է այդ ծախսերը ծածկելու համար մեկ կոնսուլտացիայի, ապա ինչու են իրենք սահմանել, որ բժշկական կենտրոնը կարող է սահմանել համավճար 2 անգամ ավելին։ Թող սահմանեին լավ 10%, 30%, 50%, 200% են սահմանում։ Այսինքն, եթե բժշկական կենտրոնը որոշեց, որ դա 12000 ավել գումար է նաև գանձելու, դա արդեն զգալի գումար է։ Առողջության համընդհանուր ապահովագրության հիմնադրամի ղեկավարը չի կարծում, թե մինչև 18 տարեկանների բուժսպասարկման համար համավճար կիրառելը դժգոհության ալիք է բարձրացրել։
Չէ, նման աղմուկ չկար, ուղղակի նայեք, Խարազյանը հավանաբար չի կարդացել առողջապահության նախարարի Facebook-յան էջում տեղադրված տեսանյութի մեկնաբանությունները։ Անահիտ Ավանեսյանը գիշերն է հայտնել, որ վերադարձել է արձակուրդից եւ քաղաքացիներին ոգևորված խնդրել է մեկնաբանությունների բաժնում գրել, թե ով որքան համավճար է մուծել բժշկի ծառայության համար։ Կխնդրեմ, այստեղ էլ մեկնաբանություններում գրեք, արդյոք վճարել եք համավճար, ինչքան եք վճարել եւ կարեւոր է, որ մեր քաղաքացիների հետադարձ կապը մշտապես մենք պահենք։ Հարյուրավոր մեկնաբանություններ է հավաքել նախարարի տեսանյութը։ Առողջ եղեք եւ սիրում եմ բոլորին։ Լանա Համբարձումյան, Միլենա Պողոսյան, Էլեն Յահինյան, Հայլուր։ Ծանր դրության մեջ են Շիրակի Հայկաձոր գյուղի բնակիչները հուլիսի 17-ին տեղացած կարկուտից հետո։ Ուժեղ կարկուտը գրեթե ամբողջությամբ ոչնչացրել է գյուղացիների այս տարվա ցորենն ու գարին։ Հայ-թուրքական սահմանին ապրող հայկաձորցիները վարկերով էին մշակել արտերը, առատ բերք էին սպասում ու որ կարկուտի դեպքում հակակարկտային կայանները կգործեին։ Կարկուտից հետո պաշտոնյաների այցին դեռ սպասող գյուղացիներին Հայլուրի թղթակից Ալեքսան Սարգսյանն է լսել։ Հայկաձորի ոսկեգույն արտերից գյուղացին բերք տուն չի տանի, ուժեղ կարկուտն ամեն ինչ հողին է հավասարեցրել։ 230 քարի ունենք էդի ջնջի, պոեզի գդից ենքով 3 հեկտար չորենքա էդի ջնջի, մանգաբարդեդի քովը ջնջի, գյուղի տեմը ջնջի, այդպես վինքի կադեղ անքսար ջնջադը, իմս մեր բան չունեմ քաղալ։ Հենե ես գյուղոբա հանդաղ մասն է, որը մաս աբար էսպես ջարդված։ Թանել եմ, ամեն ինչ եմ, քարը հավաքի եմ, մգնդեղը տվե Ազիզյան, ինչ էսել են, կեսովա դրությամբ անսպես բանի առաջ են կայվի։ Մարդիկ վարկով արտը մշակել սպասում էին հացքաղին, բայց հիմա ցողունի վրա հատիկ չի մնացել։ Կարկուտի հարվածներից ցորենն ու գարին թափվել են ծղոտների տակ։ Այստեղ հասկ, այս վիճակի, նայեք ցորեն չկա դրա։ Հասկը կա, բայց ցորեն հատիկ չկա։ Դադարք է։ Դադարք։ Մի հատ հատիկ։ Ամբողջ հասկի վրա մի հատ հատիկ է մնացել, այս մի հատիկը։ Տարին տեղումն առատ էր ու Հայկաձորում առատ բերք էին սպասում, 1 հեկտարից 3-4 տոննա։ 100% ոչնչացել է, ինչը քաղենք։ Կոնկրետ դուք տեսնում եք, էլի մենակ ծղոտ է մնացել, ինչը քաղենք։ Մեն մեծ դնեն վառեն, ուրիշ բան հնարավոր չէ ստե։ Վառեցի երկու պարեկները կտուգանեն։ Ցորենի ու գարու արտերը ապահովագրված չէին, ասում են ապահովագրության պայմանները գյուղացուն ձեռնտու չեն։ Հույսները դրել էին հակակարկտային կայանների վրա, բայց դրանք չեն գործարկվել։ Չի կրագի։ Գնացել են դեղ ինչ-որ պրոբլեմ է ունեցել, դուրը ջարդել են, բացել են բաներները, բայց մեջ արդեն լրիվ կարկուտ է լսված եղել։ Դա այս Բագրավանի տարածքում էլ կա։ Հակակարկտային։ Էդի ընդհանրապես չի կրագի, եթե էլ կրագի, վնաս այսքան չէր լինի։ Աղետից ուշքի չեկող մարդիկ չեն սպասում, թե պետությունը օգնության ձեռք կմեկնի իրենց։ Անցած ուրբաթ է կարկուտը ավերել արտերը, բայց դեռ ոչ մի պաշտոնյա Հայկաձոր չի մտել։ Հա, մի քանի տարի առաջ այս տեղացի իմ արդեն էլի STB էր։ Դուրմար եմ ես մեկի չեմ բանով խոսեմ։ Այսինքն այդ ժամանակ է փոխհատուցում չեք ստացել։ Ոչ մի բան, չէ։ Ես ծախսեմ 2 միլիոն 500 հազար դրամ։ Իմ ցանկերին, բայց գոնե մի հեկտարի ծախսը տան, մեր եկամուտը մեզի պետք չէր։ Արդեն կորցրել են, գոնե այդ ծախսը մի հեկտարի վրա տան, որ մարդիկ ոտքի կանգնեն։ Ուղիղ 4-5 տարի պետք է, որ մարդը նորից դզվի։ Այս կանը կորցնելուց հետո։ Գյուղացիները չգիտեն, ինչպես են աշնանը վարուցանք անելու խոտակույտի վերածված արտերում։ Կարկուտի հարվածներից հողի մեջ մխրճված ցորենի ու գարու հատիկները հաջորդ տարի չեն ծլի, դեռ հասունացած չէին, կսկսեն նեխել։ Հայկաձորցիները մտավախություն ունեն, որ այս պայմաններում կրծողները նորից կբազմանան։ Հաշվեք հեկտարի հաշվով 5 տոննա հատիկ գետնի վրա է ու սալոնն է վրան է։ Էդի ոչ ուրուրը կարա մագին տեսնի, որ վերացնի, ոչ էլ օծը։ Ինքը տանիք տեղավորի, հետո է կրծողների դեմ պայքարելը ավելի դժվարանա։ Շիրակում 2 ամսում 5 կարկտահարություն է եղել։ Մարդիկ ենթադրում են, որ դրա պատճառով հացահատիկից բացի կարող է խոտը թանկանալ ու գյուղացիներին ստիպել վաճառել իրենց անասունները, նրանց զրկելով տուն պահելու վերջին հնարավորությունից։ Ալեքսան Սարգսյան, Խաչատուր Գևորգյան, Հայլուր։ Հարգելի հեռուստադիտողներ, շնորհակալություն ուշադրության համար, կհանդիպենք